1993 թվականի մարտ թե ապրիլ ամիսներ, լավ չեմ հիշում, ԼՂՀ կառավարության կողմից ինձ ի պաշտոն է գործուղել էին Արցախի Մարտունու շրջանի գյուղատնտեսության, վարչության, ֆինանսատնտեսական վիճակը տեղում ուսումնասիրելու և զեկուցելու համար։ Եվ այնպես ստացվեց, որ Մարտունի քաղաքում իմ գիշերակացը այն նույն շինությունում էր նախատեսված, որտեղ որ կնոջ Սետայի հետ պիտի օթևաներ նույն ինքը, կենդանի լեգենդ Ավոն Մոնտեմելքոնյան։ Այդ երեկո ընդամենը 40-ից 50 րոպե հնարավորություն ունեցա շփվել նրանց հետ, թեև Ավոն ավելի քիչ էր խոսում, քան կինը։ Այնպես ստացվեց, որ Ավոյին ինչ-որ կարևոր հարցով շտապ դուրս հրավիրեցին, և իմ խնդրանքով Սետան ավելի անկաշկանդ պատմեց իր և Ավոյի ծանոթության և պսակադրության մասին։ Փաստորեն, Սետա Կպրանյանը 15 տարեկանում է ծանոթացել Մոնտե Մելքոնյանի հետ, այնուհետև Փարիզում Մոնտեի ձերբակալումից հետո Սետան նամակագրական կապ է ունեցել ապագա ամուսնու հետ, և հետագայում 1987 թվականին սկզբին այցելել նրան։ Մոնտեն 1990 թվականի աշնանն առաջին անգամ է այցելել Հայաստան։ Սետան և Մոնտեն ամուսնացել են 1991 թվականի օգոստոսին, հարսանեկան արարողությունը տեղի է ունեցել Գեղարդի բանկում։ 1992 թվականին Սետան Մոնտեի հետ մեկնել է Արցախի Մարտունու շրջան, որտեղ Մոնտեն նշանակվել է Մարտունու պաշտպանական շրջանի շտաբի պետ, ով կմտածեր, որ Ավոյի հետ իմ այդ հանդիպումից ընդամենը 2-3 ամիս հետո նա պետք է անմահանար։ Տարիներ հետո ես իմացա, որ Մոնտեի մահից որոշ ժամանակ անց Մոնտեի ծնողների խորտորով Սետան ամուսնացել է։ Նրա երկրորդ ամուսինը Մոնտեի մանկության ընկերն է, իռլանդա-գերմանական ծագումով Հովել Կնդենը։ Երկրորդ ամուսնությունից հետո Սետան կրում է Սետա Կպրանյան Մելքոնյան Կնդեն անունը, ազգանունը։ Հովել ու Սետայի որդին կրում է Մոնտե Սարո անունը։ Այս հիշարժան պատմությունից հետո տեղի է հիշել, որ Մոնտեի հետևյալ խոսքերը. «Շատ նորմալ բան է, որ հայը գա ու իր հայրենիքը պաշտպանե, իրավունքն է բոլորին ու նաև պարտականությունը. Զարմանալին այն է, որ ավելի շատ հայեր չեն եկած»։ Այս մասին Facebook-յան էջում գրառում է կատարել Ռաֆայել Սարուխանյանը։ Քրիստինա Վարդանյանը գրում է. «Ոչ ուղակի օրեն, բայց ԿԳԲ-շնիկ Սերսաքսյանը, նախկին ԿԳԲ-շնիկ երբեք չի լինում, խոստովան է, որ Լաոն իշխանն է, Ռոբիկ իշխանը, ով իբր վաղը մեզ բան ունի ասելու. Հուսամ կասի, իշխանը խաշած եք սիրում, թե խորոված»։ Հակոբ Բադալյանը գրում է. «Չգիտես ծիծաղել, թե լալ, երբ փորձում են հանրությանը հավաստիացնել, որ 44 օրյա պատերազմի համար ռուսներն ու թուրքերը կամ աշխարը դեռ պատասխան են տալու հայ ժողովրդին. Դարից ավելի հայ ժողովրդն ինքնին հավաստիացրել է, որ ցեղասպանության համար են պատասխան տալու թուրքերն ու նրանց դաշնակիցները. Հիմա մի 100 տարի են մեզ կապրեցնի, այն հույսն ու հավատը, թե 44 օրյա պատերազմի համար են դեռ պատասխան տալու. Այդ ընթացքում միշտ մնացյալ աշխարը կապրի շատ առարկայական շահերով և չափումներով, չտրվելով թե թշնամական, թե բարեկամական ծուղակների կամ երազախապությունների, մեր դեռ պատասխան են տալու կարգի հույսն ու հավատը կբերի մի նոր ծանր իրավիճակի և հետևանքի, հետո պատասխան տալու նոր հավաստիացումներով ապրելու, որովհետև մենք չենք քաղում գլխավոր դասը, որ մեզ հետ պատահածի համար պատասխանատու ենք միայն մենք, իսկ պատասխանատու լինելն էլ պետք է սկսի թերևս այն գիտակցումով, որ չեն լինում նշանակովի կամ ի վերուս տրված բարեկամներ կամ թշնամիներ, այլ գոյություն են ունենում շահեր, հետաքրքրություններ և դրանք հաշվելու ինստիտուցիոնալ կարողություններ, կամ այդ ինստիտուցիոնները գոյություն չեն ունենում և միևնույնն է միայն աշխարհաքաղաքական երկրպագության ինստիտուտը և հույսն ու հավատը, թե մի օր բոլորը պատասխան են տալու»։ Ավակ Պապոյանը գրում է. «Սերժի թվերին էր. Մինչև խոպանի գործերը բացվեն, ընկերոջս հետ որոշեցինք պարապ չմնալու համար մուշ թաղամասում մի երկու կվարց վերցնենք, ռեմոնտ անենք. Դրսում արդեն բարենորոգման աշխատանքներ էին սկսել. Մի օր էր սովորականի նման առավոտյան գնացին գործի. Սաղորը մեր կվարտիրում աշխատեցինք. Շաբաշի վաղ դվացվեցինք իջանք ներքև. Բայց եսից հենց դուրս եկանք, սովորության համաձայն ծխախոտս կպցրի. Մինչև մուտքի անցակետն էլ մի 600-700 մետր ճանապարհ էր, որտեղ մեր տաքսին էր սպասում. Շենքի արանքից ելանք ԿԳԲ տանող գլխավոր փողոց. Հոպլա, փողոցը մայթերով ասվածապատած էր, մաքուր, իստակ, լեննանկացու բառով ասած պլպլագը. Ծխուկը, բիչոկը գետնին գցելը բարից բուն իմաստով խոզություն, շանտղություն կլիներ. Մինչև ԿԳԲ-ի կողքի աղբամանը պահեցի ձեռքումս. Չեմ հիշում դրանից առաջ հատուկ ուշադրություն դարձել էի ակուրկեն կամ առհասարակ
papirosi folga salfetka tatark bashkapotsum shtapelu vra te che asumem chem hishum bas da chin shnakum vor anpayman tapele bas da inseto sksetsi entgtsvats hetevial ait kanunin hima el yerp mekinav ishvor tegem knum gayvor shi janapar banakavayri michov te choli michov verastum mish motas polietil topraken pahum jog makur pahek mi aghtutek shorchakayk'a sien mer hayrenik'a khntsumem arogh yeghek arev tsezi Vaha grașe grume. Baiți în jota ramod azgeng. Hain haia stan kerfumen, in chasesc chenasum, bașpanoch chka. Mi bane damen dernum, sksum kerfel un semasnel. Iar damen durskalis, pe vernei bajamvum, iar mi skrtsum. Baiți duhele mi-ar porții rusi, ucrainațu, handiki, parsiki, șotlandațu, kamasen kartvishan, zati bun panasa. Kahene vrovat kansen. Esiș karki en mes, mengmer martesakin chengsilum. Ararat News-ը գրում է. Երևան քաղաքի առաջինատյանի ընդհանուր իրավասության դատա ներկայացրած ապօրինի ցակում ունեցող գույքի բռնականացման վերաբերյալ հերթական երկու հայցադիմումները ընդունվել են վարույթ. Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության ապօրինի ցակում ունեցող գույքի բռնականացման վարչությունն այդ հարցադիմումներով պահանջ է ներկայացրել դատարան Կայան Դեմիրճյանի անվան Երևանի մետրոպոլիտեն ՓԲ ընկերության նախկին տնօրեն Փայլակ Գյալոցյանից եւ նրան փոխկապակցված ընտանիքի անդամ հանդիսացող 5 անձանցից հոգուտ Հայաստանի Հանրապետության բռնականցել։ Երևան քաղաքի տարբեր հասցեներում գտնվող 7 բնակարանները, Կոտայքի մարզի Առինչ համայնքում գտնվող գույքը, ողջների դեպքում դրանց 84-ից 94%-ը, իսկ անհնարինության դեպքում այդ գույքերի միջև շուկայական արժեքը ընդհանուր 702,472,355 ՀՀ դրամ։ Կոտայքի մարզի Ջրվեժ համայնքում գտնվող երկու հողամասը, մեկը Մասնակի, Երևան քաղաքի Պրոշյան փողոցում գտնվող ավտոկայանատեղին, Երևան քաղաքի Բաղրամյան պողոտայում եւ Պրոշյան փողոցում գտնվող երկու շինությունները։ Շարժական 3 գույքը, ավտոմեքենաներ, որոնցից մեկի 79.47%-ը, անհնարինության դեպքում այս գույքի միջին շուկայական արժեքը ընդհանուր 27,745,000 դրամ։ Երկու ՍՊ ընկերության բաժնամասերը, մեկի դեպքում 1/3 բաժնամասի 84.92%-ը, մյուսի դեպքում 50% բաժնամասերը, 29,847,801 ՀՀ դրամ, որպես զուծարված ՓՊ-ի բաժնամասի ձեռքբերման գումար, ընդհանուր 272,240,034 ՀՀ դրամ, ոչի հիմնավորվում Յալուրյանի և նրա երկու որդիների օրինական եկամուտներով, Եվ ունի ապօրինի ցակում եւ հնարավոր չէ բռնականցել, քանի որ փոխանցվել է բարեխիղճ ձեռքբերողի կամ հնարավոր չէ նույնական ասել բռնականցնել։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության ապօրինի ցակում ունեցող գույքի բռնականցման վարչությունում կատարվող ուսումնասիրությունների արդյունքում դատարան ապօրինի ցակում ունեցող գույքի բռնականցման եւ հայցադիմումների ներկայացման գործընթացը շարունակվում է։